Ապրիլի 13-ը երգչուհի Լիլուի համար յուրահատուկ օր էր։ Երկար սպասված մի րոպե հետո երգն արդեն պատրաստ է։ Երգչուհու խոսքով այս երգի տեսահոլովակի նկարահանման վրա բավականին մեծ թիմային աշխատանք է տարվել, իսկ արդյունքը գերազանց ստացվել։ Çok şnorakal hem bolor neyse of ker bol merkezkin yani. Yap katma bol teysa holva kampanyası sirveli ve bol tabiye tep mi tek kap pokrik hırşk anhenare çesirel. Yap mer pokrik ne bolor profesyonel zevo. Karogatan şat cist ne kayat ne yap şat bravo irenz irenz mamanerin bol karogatan şatla başka tel meset. Lilu inşnor havorelu en yekel anker ne re harazat ne no yerker pagunere. Forong yevas met sirof şnor havoretin neran mahtelof noranor hacogutun ne. Arazlanma neranov bol yerekan ների մասին, մի քիչ բաց են ճակատները, ու այնտեղ ամբողջ գործողությունը երեխաների միջև է կատարվում, ու դարձը չեմ ասի, դիտելուց հետո հասկանաք ինչի մասին է խոսքը, շատ բարդ աշխատանք է կատարվել, որտեղ երեխաների հետ են աշխատել, շատ դժվար է երեխաների հետ աշխատելը, ու ուսով եմ բոլորին դուր գա, այն ինչ որ ուզեցել ենք 70%-ը գրեթե ստացել ենք։ Ծրագրի վերջին գործը չի լինի, անիմաստ է մաղթել շարունակական աշխատանք, ուղղակի որ գնալով որակը կբարձրանա, երբեք հետ նվազում չլինի և միշտ պոզիտիվ։ Այո, բերական դեսալովակի մեծին է, բնականաբար պետք է ավանի։ Իմ կարծիքով այն եզակի երգչուհին է, ով մշտապես բուրըն քննարկումների կենտրոնում է, իսկ այս տեսահոլովակը քանի որ լավ աշխատանք է, կարծում եմ, որ նրան միմիայն լավ ձեռքբերումներ կբերեն և շնորհավորում եմ քեզ Լիլու, քեզ շատ-շատ եմ սիրում։ Տեսահոլովակը շատ լավն է, ինչպես միշտ Լիլու փորձում է և ստացվում է իր մոտ տարբերվել։ Լիլուի միակ հաջողություններից մի մասը դա աշխատասիրությունն է, ինքը միշտ չի կանգնում և չի եզրափակվում, այն ամեն ինչով իր ճյուղի, միշտ ձգտում ավելի շատ, ավելի նոր բաներ, ու դա է կարևորը, արտիստի համար աշխատասեր լինելը շատ կարևոր է։ Շնորհավորում եմ Լիլուի տեսահոլովակը։